Տեսեք, արդեն երկու շաբաթ շարունակ բոլորն ասում են, որ ջուրը թունավորված է, ջուրը աղտոտված է Երևանի, որտեղ շատ-շատերի մոտ հիվանդություններ, աղիքային հիվանդություններ են առաջ եկել, ինչ որ տես թեր բթամիտ ինչ որ բացատրություն է տվել, ես միայն վերնագիրը տեսա, պարզապես խմելու ջուրը կապույտ է եղել, ինչ քաղաքապետ այսպեսի մի ինչ որ անհեթեթ բան է ասել, դե մի կողմից ջուրը Թուրքին են տալիս, մի կողմից ջուրը այսպես թունավորված բան վիճակում է, եւ մի հատ էլ մեծ-մեծ նստած խոսում է, ուրեմն փաստորեն պարզվել է, որ ավանի Եվ կենտրոնի օդի աղտոտվածությունը արդեն գերազանցում է բոլոր բաներ, պատկերացնու եք ինչ վիճակում է եւ Երևանի այդ աղտոտվածությունը այս փոշի, այս աղբը, այս կեղտը, այս գարշանքները մի կողմից տրանսգենդերներ են մեր գլխին լծրել, մյուս կողմից ջուրն է թունավորված, մի կողմից էլ ջուրը տալիս են թուրքերին, այն մյուս կողմից օդն է թունավորված, մի կողմից տարածքն են տալիս, մյուս կողմից ասում են միասեռականների հետույքները պետք է գուրգուրել, իրանք պիտի գան եւ մենք այդ իրավունքները պիտի պաշտպանենք ու պահպանենք, մյուս կողմից հրամանատարներին պիտի ձերբակալենք, մյուս կողմից գեներալներին պիտի ձերբակալենք, այն մեծագլուխ գործարանն ասում է սուրմալուն պիտի պայթեցնենք, այն դեգեներալ շիզոֆրենի բանը գործարանը, որ Նիկոլի Կոխն ասա, մենք առաջ հետ եմ զարգացած ենք, մենք դեպի Թուրքիա պիտի գնանք, զարգացածությունը դեպի Թուրքիա է, էլի ասի այդ կեղտի մեջ մուղամի բանի մեջ պիտի գնա։ Էնպես որ այս Սոդոմ Գոմորն ու տերորն է ազգի նկատմամբ։ Տեսեք, ես ինչքան եմ, չէ՞, ՀՀԿ-ին քննադատել, չէ՞։ Ազգային արժեքներ լինի։ Չէ, շատ, բայց տեսեք, հենց նույն վերստեն քաղաքի աղտոտվածությունից ու կանաչապատումից էի խոսում։ Դրեք ֆոտո դրեք եւ համեմատեք։ Նույն այդքան ձեր կողմից քննադատվող ժողովրդին եմ ասում, Տարոն Մարգարյանի օրակ այդ կանաչապատումն ու այդ փողոցների վիճակը, այդ հրապարակների, այդ ծառերի, այդ ծաղիկների, ես այդ ծաղիկ ճորացել, այդ կանաչ ոտքերը, հա, գնացեք տեսեք, մոնումենտիցի չեք տեսեք, այո, մոնումենտից որ իջնում եք, այն մոնումենտը չէ՞ ինչ, այն sense որ պատտվում է, էի իջնի պոլիտեխնիկ, այդտեղի անտարի իջմեք, ոչ թե Դիլիջանը մնայ, մի հատ ծառ չի մնացել, մի հատ ծառ դրել նկարն էս բոլորին ասա, մի հատ գնացեք հեկտարներով իր մեծագլուխ գործարանը չորացնում է, որպեսին դե հյուրանոցներ, այդտեղ էլա մի բան ստեղ սարքելու են, այդտեղ մի բան այդտեղ Դիլիջանի նման անտառ է եղել, որտեղ ես փոքր ջերմաշճանի աղտոտվածությունը, ջուրը աղտոտված, բոլորն ասում են հիվանդ ու աղիքային հիվանդությունները համատարած Երևանում, այսինքն ջուրը աղտոտված է, օդ աղտոտված, բայց այնպեսի սարսափ են տարածել, որ ձեզ հեսա կմորթ են թուրքը կգա կսպանի, որ արդեն մարդ հասնա, դե ոչինչ տրանսգենդեր իրա հետույքը ոչինչ չեք մտածում, դե ոչինչ օդը, դե ոչինչ ջուրը, այդ հատուկ են արել, Անժետա ջան, ես ես նորից գամ այդ հարցին, հա, ջրի աղտոտածությունից ես խոսում, վաղը արի իմ մոտ, ես քեզ տանեմ Հրազդանի կիրճում Երևանում միլիարդավոր տրիլիոն տոննայով շինախ, որի մեջ կա բազմատիվ միլիոն տոննա ազբեստ, լսի ասեմ, ռոպեն մեկ կամազները, մի կամազում ինչքան է, այդքան տոննա ռոպեն մեկը տեղ լցնում են, անձրևը որ գալիս է, Հրազդանի կիրճն է, Հրազդան գետն է, որ սնում է քո այգիները, այդ ամբողջ ազբեստը, որը քաղցկեղ առաջացնող առաջին նյութն է, գնում է լցվում է Հրազդան գետը, այդ անձրևի հետ, գնում է ջրում է քո այգիները, անպայման չի հենց բանից եք, ծորագից եք ող ջուրը կեղտոտ լինի, դու գնում ես առնում ես քո կարծիքով օրգանիկ լոլիկը, որ դաշտի ասպա, դաշտի լոլիկ, և ուտում ես ազբեստ։ Շնորհակալություն, պարոն Զաքարյան, պիտի խնդրեմ